Այս նկարը կոչվում է «Նկարիչը եւ իր մայրը» եւ ստեղծվել է հայազգի հայտնի նկարիչ Արշիլ Գորկու կողմից։ Նա այս ստեղծագործության վրա աշխատել է 1926-ից մինչև 1936 թվականները։ Նկարի հիմքում ընկած է հին լուսանկար, որը արվել էր 1912 թվականին Վան քաղաքում։ Լուսանկարում պատկերված են փոքրիկ Արշիլը եւ նրա մայրը Շուշանը։ Արշիլ Գորկին հետագայում դարձավ ամերիկյան արվեստի կարևորագույն դեմքերից մեկը եւ համարվում է աբստրակտ էքսպրեսիոնիզմի հիմնադիրներից մեկը։ Նրա ստեղծագործությունները այսօր ցուցադրվում են Միացյալ Նահանգների խոշորագույն թանգարաններում եւ պատկերասրահներում, ինչպես նաեւ Լոնդոնի հայտնի Թեյթ պատկերասրահում։ Այս նկարը համարվում է նրա ամենահայտնի եւ ամենահուզիչ ստեղծագործություններից մեկը։ Ամեն օր մի կտոր հիշողություն։